քաղաքի քաղաքապետ կարար իրեն իրավունք վերապահեր ինչ որ մեկին գուսանի կոչում շնորհելու։ Հետո դա հասներ այնպիսի մի աղետալի իրավիճակի, որ երբ որ Գիտությունների ազգային ակադեմիան հրատարակում է Հայաստանի Հանրապետության երաժշտական հանրագիտարան, պատկերացնում եք ինչ եմ ասում, երաժշտական հանրագիտարան, այնտեղ Խաչատրյան, մեծագույն կոմպոզիտորներ եւ այլ մեծագույն կատարողներ եւ այլն, եւ միևնույն ժամանակ կա այդ թվարկածը սա այդ ռաբիզը, եւ հետն էլ իր այդ հոդվածի մեջ թվարկված են նրա շլագերային երգերը խայտառակ վերնագրերով։ Այսինքն, երբ որ դու սենց գիրքը բացում ես ու սենց էս էջի վրա Գյոդակյանը կպնում է, էս մյուս էջի վրա այդ ռաբիզին, այսենց, հասկանում ես, այդ նույն հարթության, նույն իրականության մեջ է բերված, դրված, եւ դա արված է տենց երաժշտագետների կողմից, որոնք պիտի հակառակը դա խնդիր ունեն այստեղ, որն է իրենց գործը, մաքրելը, չէ՞, բրինձ մաքրողի նման նստել, մաքրել իր անունը այդտեղ զետեղելով։ Երևի թե լայքերի քանակով, ինչպես Ի դեպ ուզում էի ասել, որ մի անգամ ինձ տենց ռաբիզ երգիչներից մեկը այդպես հակադարձեց, երբ որ ես խոսում էի այդ թեմայով, ասեց՝ ես միլիոնավոր դիտումներ ունեմ։ Այո, եւ այդ միլիոնավոր Ժողովուրդը մեզ է միլիոնավոր դիտումները դարձել են լավի եւ որակի հոմանիշ։